Parunsim atin shnorakalutyun vor amadzayner legal mez mot yev patasxanel mer hartserin nakh yev arach mez mi hartsa hetakrkrum artchin ertin yerku or arach Moskvayi yev hamayin Russiayi patriarch Kirill-e haytararets vor kes lurch kes katak iharke haytararets vor rus haykakan harabelutyunern aynkan lavnen vor Rusastanum aysor aveli shat hay abrum kan Hayastanum isk irakanum duk vorpes nakhkin despan inch kasayk ays կապակցությամբ շատ են խոսում դրա մասին, որ Ռուսաստանում հայերը շատ ավելի են, քան Հայաստանում։ Իրականի դա ուղղակի էմոցիոնալ, այսպես ասած, մտերմիկ զրույցների ժամանակ, որպես դրական երևույթ ասում են, եւ դա ասում են հայերը իհարկե։ Չէ, Պուտինն էլ է ասել, մի քանի։ Հա, Պուտինն ասել է, որովհետեւ հայերն են ասել։ Բայց ես քանի որ երկար տարիներ աշխատել եմ Ռուսաստանում, ես կարող եմ ասել, որ դա չի համապատասխանում իրականությանը։ Այնտեղ հայերը ավելի շատ չեն, քան Հայաստանում, ուղղակի քանի որ հայերը շատ ակտիվ են եւ բոլոր բնակավարներում են, տեսնում ենք, լսում ենք հայ ազգանուններ, մեզ թվում է, որ ամենուրեք կան, շատ են, բայց իհարկե Հայաստանից շատ չեն։ Մյուս հարցերին անցնելուց առաջ ասեմ պարզապես, որ օրինակ ըստ պաշտոնական տվյալների, ըստ 2010 թվականի մարտահամարի Ռուսաստանում հայերի թիվը հոսքը հավանաբար Ռուսաստանի քաղաքացիների մասին է 1.182.000 էր, եւ 2015 թվականին ըստ արդեն հայաստանյան տվյալների հաշվառված էր Ռուսաստանում 362.000 հայ։ Մենք նաեւ հաշվարկեցինք, որ վերջին 5 տարիներին նորից ըստ հայկական պաշտոնական տվյալների 2011-ից 2015 թվականները 57,000 քաղաքացի, հայաստանի քաղաքացի ձեռք է բերել Ռուսաստանի քաղաքացիություն։ Գումարեք եւ նայեք ինչ թիվ է։ Մոտավորապես ստացվում է 1.600.000-700.000։ Գուցե միջև 2 միլիոն օբյեկտիվ որ լինեն, գուցե։ Որտեւ Ռուսաստանի հայերի միությունը բարբերաբար հնչեցնում է 2.5 միլիոն թիվը։ Գիտեք ինչ, ամեն դեպքում ինչքան շատ հայեր լինեն, այնքան մեր ուժն է, մեր հզորությունն է, մենք սիրում ենք մի քիչ չափազանցնել։ Ռեալ մոտ 2 միլիոն հայ կա, բայց որակով հայեր են։ Այնտեղ կան հայեր, որոնք տրադիցիոն ապրել են դարերով։ Պարոն Սիմբայցյան, եթե դուք ձեր դեսպան եղածորոք, մենք ձեզ հետ հաճախ ենք զրուցում այս թեմայով, որպես դեսպան, որ ամենօրյա շփման մեջ է հայ համայնքի ներկայացուցիչների հետ, արդյոք հայկական ներուժը, հայ համայնքի ներուժն ամբողջությամբ Հայաստան պետությունն օգտագործում է այսօր։ Ես ինիկատի ունեմ Ռուսաստանի հայերի, Ռուսաստանի հայ համայնքը։ Շատ հետաքրքիր հարց տվեցիք, միշտ չի, որ կարողանում ենք օգտագործել այդ ներուժը։ Գիտեք ինչ, շատ բարդ է, որովհետև տարբեր շրջաններում տարբեր մոտեցում ունեն հայերը, որոնք ապրում են Ռուսաստանում, կենտրոնում բոլորովին ուրիշ տեսակ են մտածում հայերը։ Ես նկատի ունեմ Մոսկվա, Պետերբուրգ, հա, ինչ որ տեսակներում, մեծ քաղաքներում, իսկ շրջաններում աշխատում են շատ համեստ, աշխատում են շատ չերևալ, չգիտեմ, առանձնապես ինչ-որ գործունեություն չեն ծավալում, ուղղակի ապրելու հարց է։ Իրենք աշխատում են եւ մեծ մասը իհարկե շինարական կազմակերպություններում, ես շատ եմ շփվել նրանց հետ եւ դա տեսել եմ, բայց կենտրոններում, կենտրոնական մեծ քաղաքներում եւ կրթության բնակավարում եւ առողջապահության բնակավարում շատ հայեր ունենք, շատ, եւ դրանք իսկապես շատ մեծ դեր են կատարում, գուցե չեն ասում, չեն համախմբված, չեն ներկայացնում իրենց կարծիքը, բայց նրանք միշտ գիտեն, որ նրանք հայ են եւ միշտ գիտեն, ինչ է պետք Հայաստանին, հայրենիքին։ Շատ նուրբ ձևով են աշխատում, պետք է ասեմ, եւ դա շատ գնահատելի է։ Ընդունված է ասել, որ ընդունված է կարծել, որ Հայաստանը, հայաստանցիները, հայերը շատ այսպես ինտեգրված են ռուսաստանյան հասարակության մեջ, գրեթե խնդիրներ չունեն կամ գոնե շատ քիչ, շատ չնչին խնդիրներ ունեն։ Այդուամենայնիվ, եթե համեմատենք Ռուսաստանի հայերին եւ հրեաներին, այսպեսի մի տպավորություն է ստեղծվում, որ
այսպեսի բարոկ դագործեմա, հարեաները decision maker-ներն են, իսկ հայերը ավելի շատ փորձա գիտական ոլորտում են։ Ես ճիշտ եմ։ Գիտեք ինձ, շատ լավ նկատեցիք և պետք է ասեմ, որ շատ տարբեր են։ Հայերը չեն սիրում համախմբվել։ Հայերը առանցին իրենց գործը անում են, մտքի մեջ ունենալով իրենց բոլոր քայլերը։ Եվ այսպես տեմպես կապելով հրեա ժողովրդի հետ։ Միանշանակ։ Հայերը սիրում են համախմբվել, հավաքվել, կենտրոններ ստեղծել, իրաքնորդիպլոցներ ստեղծել, վաղ կա հայերի մոտ, որ կորցնենք լեզուն, երեխաները չեն ծանոթանա հայ մշակույթի հետ, կորցնենք ապա հայրենիքի հետ, այդ դա տարբերությունը, հրեաները չունեն այդ վախը, բացարձակ չունեն այդ վախը։ Իսկ առաջի հարց, ինչպես դուք ասեցիք, ինչ լավ են զգում, հայերը շատ լավ են զգում, որտեղ լեզվի պրոբլեմ չունեն, մտածելակերպի ընդհանուր է, որևէ պրոբլեմ չունեն, հայերը բավական։ Կասնդարի մարզում կան քաղաքներ, որտեղ հայերը գրեթե բնակչության կեսն են, և այդ ամենանի նույնիսկ այդ քաղաքներում հայերը ներկայացված չեն նույնիսկ տեղական իշխանությունների Գիտեք ինչ, նրանք ակտիվ չեն ուղղակի, նրանք ապրում են իրենց կյանքով, իրենց բավարարում է։ Ինչու հայերը քաղաքականությամբ չեն զբաղվում Ռուսաստանում կամ շատ պասիվ են։ Ինչու զբաղվեն, եթե իրենք հանգիստ ապրում են, դու գիտեք քաղաքականությամբ զբաղվելը մի շատ լավ բան է, եթե նրանք կարողանում են ապրել, ապահովել իրենց ընտանիքը, իրենց լավ են զգում, իրենց շրջապատը շատ հարմար է իրենց, նրանց շատ… Սկսեմ մի հարց տամ, Պարոն Սմբատյան, իսկ դուք գոնե ճանաչում եք, ասենք դուք անձամբ ճանաչում եք մի հաջողակայի, Ռուսաստան ավանակ հաջողակայի, որ այսպես թե այնպես որևէ ծրագիր Հայաստանում չի իրականացնում։ Չի իրականացնում հաջողակայի, շատ հարգալի։ Իսկ ինչից վերցրեցի, որ բոլոր հայերը ինչ-որ ծրագրեր են իրականացնում այս… Հաջողակները, ասենք ամենահարուստները, այսպես թե այնպես ինչ-որ կապեր ունեն Հայաստանի հետ, ինչ-որ բաներ են Հայաստանում անում, քչերը, որ Դանիիլ Խաչատուրովը գուցե որ չի անում միայն… Ինչի չի անում Դանիիլ Խաչատուրովը, որ Ռոսգոստրախը ամբողջ Երևանում տեսնում եք ռեկլամաները Ռոսգոստրախի անում են, ովքեր որ հնարավորություն ունեն, անում են, նաև կան հայեր, որոնք հասկանալով, որ Հայաստանում հեշտ չէ բիզնեսի բնագավառ ինչ-որ հաջողության հասնել, այդ իրենց ասացն եմ ասում ձեր, բայց միևնույն է անում են, որ իրենք ներկայանան Հայաստանում, ինչ-որ ձևով կապված լինեն Հայաստանի հետ։ Պարասիրության հետ եք կապում։ Չէ, ես դա կապում եմ նրա հետ, որ համենայն դեպս, համենայնպես ինչ-որ լինի կյանքում, պետք է Հայաստանում լինել և հասկանում եմ, որ վերջը պետք է գան Հայաստան։ Համենայն դեպս Հայաստանը նրանք ընկալում են որպես ինչ-որ ապահով մի տեղ, որը երկար տարիներ հետո նրանք պետք է անպայման վերադառնան Հայաստան։ Բոլորի մոտ այդ զգացումը կասեմ։ Դուք օրինակ… Համենայն դեպս պետք է Հայաստանում ինչ-որ բան ունենալ, որովհետև հիմա արդեն շատ են ասում, որ ամենալավ երկիրը Հայաստանն է իրենց համար, հայերի համար ամենալավ երկիրը Հայաստանն է։ Դուք եք այդպես կարծում։ Այո, միանշանակ։ Պարոն Սմբատյան, իսկ այս նոր կառավարությունը, նոր վարչապետ, ինչպես եք վերաբերում նոր կառավարությանը, նոր ծրագրերին, հասկանում եմ, որ դուք նաև այսօր Հայաստանի նախագահի խորհրդականն եք, այդուամենայնիվ կխնդրեմ, որ պատասխանեք ոչ թե որպես Հայաստանի Հանրապետության նախագահի խորհրդական, այլ նախկին դեսպանը Հայաստանի Ռուսաստանում, որովհետև ասենք նույն Կարեն Կարապետյանը, շատերը Կարեն Կարապետյանին կապում են Մոսկվայի հետ, հա։ Գիտեք, ես շատ լավ գիտեմ, ճանաչում եմ Կարեն Կարապետյանին, շատ տաղանդավոր մարդ է, ժամանակակից մտածելակերպով, և ես հավատում եմ, որ անպայման դրանք կանեն ամեն ինչ հնարավոր է, և իր նոր թիմով նոր են սկսել, դեռ գիտեք ինչ, հիմա ինչ-որ գնահատականներ տալ մի քիչ սխալ է, բայց արդեն ասենք աղմուկ քանած նախագծեր են… Մենք հայերս պետք է անպայման աղմուկ քանենք, պետք է անպայման գնա… Պաշտպանության նախարարի, հա, ինչեցրած այդ, ներկայացրած այդ ծրագիրը 1000 դրամների հետ կապված մեծ աղմուկ է։ Ես, եթե դուք հարցը տվեցիք այդ կապված պաշտպանության նախարարի 1000 դրամի հետ, ես չեմ կարողանում հասկանալ, ինչու է մեր ժողովուրդը այդպես տարբեր կարծիքներ ներկայացնում կապված 1000 դրամի հետ, դա հպարտություն է։ Գիտեք ինչ, մենք մի պրոբլեմ ունենք, որ մենք չենք հավատում, և այս վերջի ժամանակները ինչ-որ բան ենք կորցրել, որը ես կարծում շատ վտանգավոր բան է, լավ բան չի, և կապված այդ 1000 դրամի հետ, դա պաշտպանության նախարարի դեմ չի, դա ընդհանուր ինչ-որ հավատը կորցրած նեգատիվ մոտեցում է։ Երբ որ պատկերացեք, եթե եկեղեցի կառուցենք, հա,
եկեղեցին կառուցեն 200 հայ, ասենք այս օլիգարխները կառուցեցին եկեղեցին, նայեք ինչ եկեղեցի է։ Իսկ եթե այդ եկեղեցին կառուցեն տասնյակ հազարավոր հայեր, ամեն մեկը տալով 1000 դրամ կամ 10000 դրամ, այդ եկեղեցին ավելի մոտ կլինի նրանց, ավելի հարազատ կլինի եւ ավելի արժեքավոր կլինի։ Եթե մենք կարող ենք 1000 դրամ տալ եւ լինել զինվորի կողքին, իր ընտանիքի կողքին, գիտեք ինչ դա հպարտություն է եւ դա մեր երկրի համար, մեր ժողովրդի համար շատ կարեւոր բան է։ Դա չի պատճառը, որ քննադատում եմ, պատճառը լրիվ ուրիշ տեղ է։ Ինքը երևույթը, փայլուն երևույթը, որովհետեւ մենք բոլորս մեր ընտանիքում խոսում ենք երեխաների հետ, մեր զավակների հետ, շրջապատում, մենք բոլորս մասնակցում ենք դրան, մենք պետք է լինենք նրա կողքին, մենք պետք է հասկանանք, որ զինվորը պետք է հավատա իր ժողովրդին, մենք երկիր ենք դրանով պահում։ Միգուցե մի քիչ ավելի շուտ է ներկայացվել պաշտպանության նախարարն այս նախագիծը, միգուցե ինչ-որ քայլեր ձեռնարկեին, որպեսզի հասարակությունը հասկանար, որ… Գիտեք ինչ, այդ զգուշությունը, որ մենք ունենք և բոլորիս մեկս մյուսին խորհուրդ ենք տալիս, չգիտեմ ճիշտ է թե չէ, լավ բան է և պետք է հասկանանք, որ սա օգտակար է մեր երկրին։ Համենայնպես նոր կառավարությունից մի քիչ այլ սպասելիքներ են այն առումով, որ կսկսվեր իսկապես պայքար կոռուպցիայի դեմ։ Դե անում են, ինչ-որ մարդիկ բաներ անում են, միանգամից ոչինչ չի լինում, նոր է, կառավարությունը երկու ամիս չկա դեռ, մի հատ տեսնենք ինչ է լինում։ Ես վստահ եմ, որ նոր կառավարության անդամները, նախարարները բոլորը պատահական մարդիկ չեն և նրանք ամեն ինչ կանեն, որպեսզի ապացուցեն, որ ճիշտ է փոփոխությունը, ճիշտ է նրանց գալը, և վստահ եմ, որ կստացի, որտեղ Կարեն Կարապետյանը շատ պատրաստված անձնավորություն է, շատ պատրաստված։ Արհեստավոր մենեջեր է։ Այդ բառը ես չեմ օգտագործում, բայց լավ մենեջեր է, ժամանակակից մտածելակերպով և թացը չորից տարբերող և ապագան տեսնող անձնավորություն է, ես շատ լավ գիտեմ դրան։ Պարոն Սմբատյան, չեմ կարող ձեզ չհարցնել նաև հայ-ռուսական հարաբերությունների մասին, մենք գիտենք, որ այդ հարաբերությունները լուրջ փորձությունների միջով են այս ժամանակահատվածում անցնում, ես ի նկատի ունեմ նախ և առաջ ապրելյան այդ պատերազմը, այդ ռազմական գործողությունները և զոհերը և հասարակության մեջ այն դժգոհությունը, որ Ռուսաստանը հսկայական քանակի զենք է վաճառել Ադրբեջանին և պատերազմի ժամանակ ռազմական դաշտում այն զինվորի դեմ ադրբեջանցի զինվորը պատերազմում էր հենց այդ զենքով։ Դրա մասին շատ-շատ ենք խոսել, մի քիչ տրիվիալ է լինում նորից անդրադառնալ, բայց եթե Ադրբեջանը Ռուսաստանի չգներ այդ զենքը, ուրիշ տեղից կգներ, դա չի պատճառը։ Վերջապես Ռուսաստանը, ինչպես և մյուս բոլոր պետությունները, ապրանք ունեն, վաճառում են։ Այն երկիրն էլ գնում է այդ ապրանքը, գումար ունի, գնում է։ Հիմա Ռուսաստանը չգներ, ուրիշ տեղից գներ, ինչ է փոխում դա։ Որովհետև Ռուսաստանը Մինսկի խմբի համանախագահ երկիր է և օրինակ Ֆրանսիան կամ Միացյալ Նահանգները նման տիպի զենք չեն վաճառում կողմերից և ոչ մեկին։ Ես վստահ չեմ, որ չեմ վաճառում, գուցե ուղիղ չեմ վաճառում, բայց որ վաճառում են հավատացի 100%-ով, այդպես չի արվում։ Ընդհանուր մի շուկա կա, որտեղ վաճառում են զենք, մարդիկ կարողանում են առնել դրա… Ձեր գնահատականը հայ-ռուսական հարաբերություններին այսօր։ Այսօր ցավոք սրտի ինչ-որ մի փոքր սկսել է կաղել մեր հարաբերությունները, շատ տարբեր պատճառներ կան, շատ տարբեր պատճառներ կան, նաև այդ պատճառը, որ դուք նոր ներկայացրեցիք, դա էլ է իր դերը կատարում, բայց մենք պետք է հասկանանք, որ մենք ամենալավ բարեկամներն ենք և մենք Ռուսաստանի հետ կլինենք ամենամտերիմ պարտնյորները, ամենամտերիմ, որովհետև շատ-շատ թելերով են կապված Ռուսաստանի հետ։ Ուղղակի պետություններ են, տարբեր հարցեր են լինում, լինում են անախորժություններ, լինում են… Տրամպի ընտրությունը, Տրամպի հաղթանակը, որև է ձևով կազդին է և հայ-ռուսական հարաբերությունների վրա։ Դե ես կարծում եմ, ինչ-որ ասել է Տրամպը և ինչ-որ ասում է մինչև այսօր, համենայն դեպս ես կարծում եմ, նա ամեն ինչ անելու է, որպեսզի Ռուսաստանի հետ համատեղ կարողանան պայքարեն այդ տերրորիզմի դեմ, և նա ցանկություն է հայտնել հանդիպի Ռուսաստանում Պուտինի հետ,
Դա ինչ որ ձևով Հայաստանի վրա կանդրադառնա։ Ես կարծում եմ, որ կանդրադառնա, եթե Ռուսաստանը ուժեղանա աշխարհում, Հայաստանն էլ կուժեղանա աշխարհում, Ռուսաստանի հետ միասին։ Միանշանակապ եմ տեսնում։ Տեսնում եմ այդ կապը եւ այդ եթե Թրամփը կարողանա իսկապես այդ ինչ որ խոսք է տվել։ Որպես դիվանագետի եմ ձեզ հարց տալիս, պարոն Սմբատյան, Հայաստանին, Հայաստան պետությանը ձեռնտու է, երբ Ռուսաստանն ու Միացյալ Նահանգները ունեն տարաձայնություններ, թե ձեռնտու է, երբ Ռուսաստանն ու Միացյալ Նահանգները ունեն նորմալ հարաբերություններ։ Ես կարծում եմ, որ նորմալ հարաբերությունների դեպքում մենք կշահենք։ Մենք երբ որ տեսնում ենք Ռուսաստանը, Ռուսաստանի լարվածությունը ուրիշ երկրների հետ, մենք սկսում ենք տարակուսել։ Դա մեր արյան մեջ է, մեր գենետիկայի մեջ է։ Եթե նրանք մտերիմ են, մենք ավելի ուժեղանում ենք եւ ավելի պարզ ենք տեսնում մեր այսօրվա իրականությունը եւ տեսնում ենք ապագան։ Մենք խոսեցինք Ռուսաստանում հայերի մասին, այդ հարցով սկսեցինք մեր զրույցը, այդ հարցով էլ վերջացնենք, ավարտենք զրույցը։ Հարցը նորից համայնքի մասին է։ Դուք հավանաբար, երբ որ դեսպան էիք Ռուսաստանում, տարբեր միջոցառումներ էիք կազմակերպում և հայ համայնքի տարբեր ներկայացուցիչների հետ հաճախ էիք հանդիպում, ինչպես են իրենք ընկալում Հայաստանում ինչ-որ Հայաստանին օգնելու, Հայաստանում ծրագրեր իրականացնելու ձեր նախաձեռնությունը։ Մեծամասամբ, ասենք, ողջունում էին, թե դուք արդեն հստակ գիտեիք, որ համայնքի ես այս ներկայացուցիչը, չի մասնակցելու, այս մեկին կարելի է դիմել, ավելի ակտիվ կլինի։ Դա մի քանի պատասխան ես կարող եմ տամ, բայց կարող եմ տամ ամենա վատ կամ դաժան պատասխանը, ընտրեք, որը ուզում եք, կարող եմ տամ լավ, միջին և ամենավատ։ Ես շատ բացասական եմ նաև, որ նրանք օգնում են իրենց $100, $200 օգնում են։ Ես միշտ ասել եմ, գումարը հավաքեք, մի փոքրիկ ֆաբրիկա, մի բան ստեղծեք, թող մարդիկ Հայաստանում աշխատեն, իրենք աշխատեն այդ գումարը։ Բայց դա կարծես չի աշխատում, չէ՞։ Չի աշխատում, որովհետև որպեսզի դրսի հայը ապացուցի կամ ինքը ապահովագրի իր Հայաստանում չլինելը, նա նախևառաջ սկսում է քննադատել, որ պետք է օգնել, ներ վատ է վիճակը եւ այլն։ Եվ ավելի վատ բան ասեմ, նրանք իրենք իրենց արժեքավորում են, որ կարող են $100 կամ $200 ուղարկել Հայաստան, եւ նրանք իրենց զգում են հզոր, որտեղ Ռուսաստանը։ Իսկ դյուրին է այդ բիզնեսմենների համար։ Դա լավ բան չի, ես դրա մասին շատ եմ ասել, հայերին լավ բան չի։ Լավ նա կնի, եթե նրանք իսկապես այդ գումարները հավաքեն եւ փոքրիկ մի աշխատատեղ ստեղծեն այդ հային գիտնեք։ Պետությունը առանցին, դուք խոսում եք համայնքի մասին։ Նրանք թող ստեղծեն եւ իրենց բարեկամները, ովքեր որ նրանցից գումար են ստանում, նրանք այդ գումարը կաշխատեն։ Դա օգուտ կլինի եւ երկրին եւ իրենց բոլորին։ Բայց քանի որ հայերը սիրում ենք բոլորս, մենք օգնում ենք, մենք շատ ամեն ինչ անում ենք Հայաստանի համար, դա այն կատեգորիան է, որը իսկապես կա, դրանից հաճույք են ստանում, դրանից ուժեղ են իրենց զգում հայերը եւ ապրելակերպ է, այսպես։ Պարոն Սմբատյան, եւ այսպիսի մի հարց ես գոնե նկատել եմ, հավանաբար դուք եք նկատել, որ հայաստանցի երիտասարդների շրջանում Ռուսաստանն արդեն այնքան էլ հրապուրիչ չի, եթե համեմատենք, ասենք, իրենց ծնողների վերաբերմունքը Ռուսաստանին, այդպես է եւ ինչու է այդպես։ Ցավոք սրտի ոչ։ Ինչու ցավոք սրտի։ Ցավոք սրտի ոչ, որովհետև առաջ շատ էին Ռուսաստան գնում, սովորում էին բուհերում, այսօր այդքան շատ չեն սովորում, կապերը բավական թուլացած են։ Թուլացած են եւ Հայաստանում շատ տրամադրություններ կան կապված Եվրոպայի հետ, անգլերեն լեզվի հետ, որը շատ լավ է, որը շատ լավ է եւ որը կբերի բալանսի վերջի վերջո։ Ռուսաստանի հետ կապերը քանի գնում ես զգում եմ երիտասարդների մոտ բավական այդպես դանդաղ, բայց պակասում են, որը ինձ համար շատ ցավոտ է, որովհետև այն մշակույթը, այն կապերը, այն հնարավորությունները, որը ունի Ռուսաստանը, մենք պետք է կարողանանք օգտվենք եւ հաղորդենք մեր երիտասարդներին։ Դուք շատ բարդ հարց տվեցիք եւ դա ցավոք սրտի այդպես է։ Ամեն ինչ պետք է անենք, որպեսզի նրանք վերականգնեն, հասկանան, եւ ռուսաց լեզվի հետ կապված շատ հարցեր կան,
մենք իրանք չունենք այդպես ինչպես է վերաբերում այս աղմը կառույց առաջարկին, որ Ռուսաստանը պետք ռուսերեն լեզուն պետք է ռուսաց լեզուն պետք է լինի պարտադիր երկրորդ պետական լեզուն ապա հտարածքով։ Գիտեք ինչ, ամբողջ աշխարհում զարգանում են գիտությունը, ասենք թե գրականությունը, ինչ լեզվով պետք է մենք կարդանք, ինչ լեզվով մեր երեխաները պետք է կարդան։ Անգլերեն լեզվով կարդում են մեզ մոտ գրականություն, կամ քանի հոգի են կարդում, շատ վտանգավոր բան է։ Իսկ ռուսերեն ավելի շատ են կարդում, եթե հնարավորություն կա, որպեսզի ռուսերեն լեզվով կարդան և հասկան աշխարհում ինչ է կատարվում, ուրեմն պետք է ուժեղացնել ռուսերեն լեզուն։ Մենք հնարավորություն չունենք ամբողջ գրականությունը կամ ինչ-որ աշխարհում կատարվում է թարգմանենք հայերեն, դրա համար պետք են շատ մեծ գումարներ, պետք են թարգմանիչներ, որ մենք չունենք։ Ավելի շատ ռուսերեն սովորեն, իմանան և հասկանան աշխարհում ինչ է կատարվում, հետ ենք ընկնում։ Պաստորեն, ձեր տրամաբանությամբ Հայաստանի պես փոքրիկ երկիրը պետք է նաև բացի հայերենից, հայոց լեզվից ունենա ևս մեկ լեզու, պարտադիր։ Մեկ, երկու, երեք խնդրեմ ունենա, բայց մենք հետ ենք գնում։ Գիտեք ինչ, մեզ մոտ, երբ որ խոսում են ռուսաց լեզվից, շատերը դա անկալում են որպես քաղաքականություն, Ռուսաստանի քաղաքականություն, ոչ։ Մեզ պետք է լեզուն, մեզ պետք է, որ մեր երեխան հասկանա ինչ է կատարում աշխարհում, այսօր նոր գրքեր են տպվում, Միացյալ Նահանգներում, Ֆրանսիայում, Գերմանիայում, ո՞նց պետք է կարդա, ո՞ր լեզվով։ Պրագմատիկ մոտեցում, երեխան որպեսզի զարգանա, պետք է իմանա լեզու, ո՞ր լեզուն է ամենահարմարը, ամենահեշտ հնարավորություն, ո՞ր լեզուն ունի կտայի հնարավորություններ։ Ես կարծում եմ ռուսաց լեզուն, ոնց որ միշտ տվել է, հիմա էլ կարող է տա, թող դրա հետ լինի անգլերեն, ֆրանսերեն, իսպաներեն, գերմաներեն, խնդրեմ, բայց ժամանակ չկորցնենք, ժամանակը ի վնաս մեր երեխայի է։ Շնորհակալություն, շնորհակալություն, Բարեկամ Սիմոնյան։